Ես էլ, եղբայրներ, չկարողացա խօսել ձեզ հետ իբրեւ հոգեւորների, այլ իբրեւ մարմնաւորների, իբրեւ Քրիստոսով մանուկների կաթ տուեցի ձեզ եւ ոչ թէ կերակուր, որովհետեւ դեռ չէիք կարողանում ուտել։ Նոյնիսկ հիմա չէք կարողանում, որովհետեւ դեռեւս մարմնաւոր էք։ Այն, որ ձեր մէջ կռիւ ու նախանձ կայ, միթէ ցոյց չի՞ տալիս, որ մարմնաւոր էք եւ վարւում էք զուտ մարդկային ձեւով։ Երբ ձեզնից մէկն ասում է. «Ես պօղոսական եմ», իսկ մէկ ուրիշը՝ «Ես ապօղոսական եմ», պարզ չէ՞, որ պարզապէս մարդիկ էք։ Իսկ արդ ո՞վ է Պօղոսը, կամ ո՞վ է Ապօղոսը, սպասաւորներ, որոնց միջոցով հաւատքի եկաք, եւ նրանցից իւրաքանչիւրն այն է, ինչ որ Տէրը տուեց նրան։ Ես տնկեցի, Ապօղոսը ջրեց, բայց Աստուած աճեցրեց։ Հետեւաբար ոչ նա է կարեւորութիւն ներկայացնում, ով տնկեց, ոչ էլ նա, ով ջրեց, այլ Աստուած, նա, ով աճեցրեց։